Ոչ մի տեղ ինձ հիմանալ որ Ես վաբշը չեմ սիրում ապեն ենց ակամերան Ես զսնում եմ ինստագրամի թիշկաներ չունենամ Պրոստը կար կայվ կար բիտել կար ստուդյա կար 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 վնաս կար հեպ կար տեքստերում իմաց կար հապես աներ ես որ եմ բաղտացը չկար Ազարներով գիտեմ բայց ես ունեմ մի քանի նկար Աղբեր դիվանին են գա կարը չեմ անելու բան Ես որ ընդհանրապես մեկ է կապ հետախոս ինսան Հելա պատես դիցարը չոգավոր հակավարը Աղբերական պետը դիանցրա ու Qshi Stuc Arag Qshi Stuc Arag Qshi Stuc Arag Ape Qshi Stuc Arag Qshi Stuc Arag Qshi Stuc Arag Աղբերական պետը դիանցրա ու Qshi Stuc Arag Qshi Stuc Arag Qshi Stuc Arag Ape Qshi Stuc Arag Qshi Stuc Arag Վարե դարան սովորական մար Ու դե վարլում ես նուսիք է դե ծուղկականմա Ու դե մենք դե լավ ստավ վրատականմա Սի վնասով լայս թայլ վարակումա Սե դուք ես թենում սավ սեմ չես հասկանա Սենը ես էրվանից լոս շուտ հասնումա Սենը ես հասնումա շուտ շատ Մասկվա Քաղաք Ես մեջ խարոտ